2011 թվականի նոյեմբերին ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովը փետրվարի 13-ը հայտարարել է ռադիոյի համաշխարհային օր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն կոչ արեց ողջ աշխարհի ռադիոկայաններին ակտիվ մասնակցել ռադիոյի օրվա տոնակատարությանը, որն այս տարի նշվելու է երկրորդ անգամ։ Ռադիոն համեմատաբար էժան տեխնոլոգիայի, նրա դերը հատկապես մեծ է հեռավոր շրջաններում, թե որքանով են մեր համակարգացիներ տեղկացված այս տոնից փորձեցինք պարզել։ Չէ, չգիտենք։ Ավելի ճիշտ ոչ թե չգիտենք, այլ մոռացել ենք։ Լավ կլներ, որ ռադիոն լիներ առաջվա նման, որ լսեինք, լուրեր իմանայինք, աշխատանքի վայրում լինեինք, թեկուզ աշխատանքում չկա հեռուստացույց, գոնե այն ժամանակ ռադիոն ենք, ամեն լուրերին էլ ծանոթ էինք։ Ինչքան ուզում ա լինի, առավոտները ռադիոյի ձայնից որ արթնաններ ուրիշը, թե հին հիշողություններ են ուղակի, բայց լավ բան էր։ Բռիվի համար մատչելի։ Փետրվարի 13-ը պատահական օր չէ, ճիշտ այդ օրը 1946 թվականին առաջին անգամ մեկնարկեց միավորված ազգերի կազմակերպության հանրային ռադիոկայանը, որը գտնվում էր հենց իրենց գրասենյակում։ Այդ օրը նպատակաուղված է ամրապնդելու համագործակցությունը բոլոր նրանց հետ, ովքեր ներգրաված են ռադիո ոլորտում։ Էլեկտրակապի միջազգային միության տվյալներով աշխարհի բոլոր երկրներում 75%-ից ավել ընտանիքներ ունեն առնվազն մեկ ռադիոընդունիչ։ Անհրաժեշտ է հաշվի առնել մարդկանց մեծ թիվը, ովքեր ռադիոն օգտագործում են որպես տեղեկատվության և շփման աղբյուր լայնաշերտ ինտերնետի միջոցով։ Չէ, ռադիոն ամենամաս ժամանակին ամենամասայական, ամենաօգտակար հաղորդակցության միջոցներից մեկն է։ Իսկ այսօր օգտագործում եք որպես տեղեկատվություն ստանալու առումով։ Երբեմն օգտագործում ենք, երբեմն միշտ չէ, որովհետև հեռուստատեսությունն արդեն մենաշնոր ա վերցրել։ Հա, բայց ռադիոյի ծրագրից ավելի շատ է դուր գալիս, քան հեռուստատեսության։ Հիմնականում մի ռադիո եմ լսում, բնականաբար միգից մենակ երաժշտություններ, տեղեկատվություն շատ քիչ, մնացած ռադիոներ չեմ լսում։ Ռադիոյի դերը մեծ է նաև արտակարգ իրավիճակներում եւ տարերային աղետների ժամանակ։ Համացանցի եւ հեռահաղորդակցման համակարգերի ժամանակակից օգտագործումը նաև նպաստում է ռադիոհեռարձակման մասշտաբների եւ հնարավորությունների մեծացմանը։ Պետք է հաշվի առնել նաև այն, որ մարդկանց մեծամասնությունը ռադիոն օգտագործում է որպես տեղեկատվության հիմնական աղբյուր։ Առաջի հերթին ռադիոյից են օգտվում, որտեղ բոլոր տեղեկատվությունները ելի արդար ձևով այնտեղից ենք ստանում, ռադիոյի հաղորդումներից։ Ռադիոն մեր կյանքի անբաժան մասնիկներից մեկն է, որից մենք ստանում ենք մեր ուզած տեղեկատվությունը, այո, ինչպես ասած, օբյեկտիվ ձևով, անկողմնակալ ձևով։ Ես մաղթում եմ ռադիոյին մեծ նվաճումներ, անխափան եթեր եւ հաջողություն։ Դիաներ Կարարյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։